Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում 2021 թվականի դեկտեմբերի 23-ի 21-ին որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ արտակարգ իրավիճակների նախարարությանը գումար հատկացնելու մասին կառավարության որոշման նախագիծը, նախագծով նախատեսվում է 1.2 միլիարդ ՀՀ դրամ հատկացնել արտակարգ իրավիճակների նախարարությանը վերանորոգման նպատակով, ինչպես նաև հատուկ տեխնիկայի ձեռքբերման համար։ Ուզում եմ նշել, պարոն վարչապետ, որ հիմնականում հրշեջ փրկարարական ջոկատները գտնվում են 60-70-ականների կառուցած տիպային շենքերում, որոնք բավականին արդեն հնամաշ են, իսկ տեխնիկայի գերակշիռ մասը 60%-ը եւ ավելին մի փոքր մարտական հաշվարկներ է դրված ԶԻԼ 130 եւ ԶԻԼ 131 մագնիշի արտադրության մեքենաները, խորհրդային միության արտադրության մեքենաներ, որոնք որ թե բարոյապես եւ թե տեխնիկապես գտնվում են բավականին հնամաշ վիճակում եւ բավականին դանդաղեցնում են եւ երբեմն նաեւ որակի վրա են ազդում արագ սպասարկման արձագանքման, ինչպես նաեւ իրենք ծախսատար են, քանի որ ամենօրյա ռեժիմով կարելի ասել տեխնիկապես իրենք խնդիրներ են առաջացնում, ինչպես նաեւ բարելիքային ծախսեր։ Երևի թե այսքանը, պարոն վարչապետ։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Փանվորչյան։